ձեզ։ Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստադասության եթերի լուրերու հերթական թողարկումն է այսօր եթերով։ Արևմտյան Հայաստանի Վան Հակարի Մայրուղին ցնահույս տեղի ունեցել է։ Հակարակցույնի առաքինները վերաթարցեր են գարս։ Ջովախքի ախալքալակի սպասարկման գետրոնը կունենա նոր տեխնիկա։ Արա Այվազյանը հանդիպել է Արցախի արտաքին խորհրդոս նախարար Դավիթ Բաբայանի հետ։ Մի քանի մարդ զոհվել է Սուրյայն Ամերիկա Միացյալ Նահանգներու հասուցած հարվածի արդյունքին, Washington Post։ Մաշտոցյան մատենադարանին մեջ կներկայացվի արցախյան ցերակային արվեստը։ Ալեքսանդր Սպենդիարյանի 150-ամյակի առիթով կոմպոզիտորի դուն թանգարանը կազմակերպված է լուսանկարչական մրցույթ։ Արևմտյան Հայաստանի մեջ Վան Հակարի Մայրուղին ցնահույս տեղի ունեցել է։ Երթևեկողները մազաբուրձ են փրկվել են աղետեն, թեև ցնահույսի հետևանքով զոհեր կամ վիրավորներ չգան։ Վան Հակարի Մայրուղի 2730 մետր բարձրության վրա գտնվող Քյուզել թերելերն անցքին մեջ տեղի ունեցած ցնահույսի պատճառով տասնյակ մեքենաներ կսպասեն ճանապարհի բացվելուն։ Որպես կարնան ավետափերներ ընդունված առաքինները ժամանակից շուտ վերաթարցեր են Արևմտյան Հայաստանի Գարս Նահանգ և Փնատրեր են ցույնի դակ գտնվող իրենց փյունի մեջ։ Այն փաստը, որ առաքինները փույն հյուսեր են սպիտակ ցույնի ծածկույթին, հակառակ զարմացուցեր է դեղափնակներուն։ Առաքինները, ովքեր ամեն տարի ցմերը կանցկացնեն դակ երկիրներու մեջ, այս տարի եկած են գարս շատ շուտ։ Սկիզբ առաքինները մաքրեր են ցույնը, ապա սկսեր են պատրաստվել փույն շինելուն։ Ավելի ուշ թևածող առաքինները սկսեր են գերբ ընդրել, որն այդքան հեշտ չէ բուսականության ցնածածկույթի դակ գտնվելու և ցուրտ եղանակի պատճառով։ Ախալքալակի սպասարկման կետրոնը կունենա 1 կամ 2 նորախպադար մեքենա, դեղական բյուջեին 1 նման մեքենա քնելու համար հատկացվել է 280,000 լարի, սակայն հնարավոր է, որ Ճապոնիայեն միջոցներ հատկացվին երկրորդ աղպադար մեքենան քնելու համար, գահայտնի JNews.gi գայքը։ Ախալքալակի մունիցիպալիտետի աղբահանության խնդիրը միշտ արդիական է։ Քյուղացիները չեն գիտեր, թե որտեղ թափեն աղբը, անոնք այն գտափեն անդարի, քյուղերու զայրամասերը կամ քյուղին մեջ, ստեղծելով արհեստական աղբավայրեր։ Թեպետ, ինչպես հայտնեցին սպասարկման կետրոնեն, այս խնդիրը շուտով կլուծվի։ Այս փուլին արդեն կայացել է 200 աղբամանի քնելու էլեկտրոնային մրցույթը։ Աղբադար մեքենա քնելու համար ախալքալակի մունիցիպալիտետի բյուջեին հատկացվել է 280,000 լարի, փայտե կոնկրետ երբ կքնեն այդ մեքենան թեր բարձ չէ։ Ախալքալակի սպասարկման կետրոնի դնորեն Արմեն Փիջախչյանի խոսքով քյուղերուն մեջ աղբադար մեքենան քնել է յետք, աղբի խնդիրը արդեն կլուծվի։ Փետրվարի 25-ին Հայաստանի Հանրապետության արտաքին գործերու նախարար Արա Այվազյանը հանդիպում ունեցավ Արցախի Հանրապետության արտաքին գործերու նախարար Դավիթ Բաբայանի հետ։ Նախարարներ Այվազյանն ու Բաբայանը կարևորեցին Հայաստան և Արցախի քաղաքական քերադեշչություններու միջև համագործակցության ավելի ամրապնդումը և փոխշփումներու խորհրդակցություններու անցկացումը, արգա օրակարգային հարցերու առավել արդյունավետ քննարկման և հետագա քայլերու ուրբաթիզման համար։ Հայաստանի և Արցախի արտաքին քաղաքական քերադեշչություններու ղեկավարներու հանդիպման առանցքն էին թուրք-ադրբեջանական վերջին ագրեսիայի հետևանքով Հայաստանի և Արցախի առջև ծառացած և անհապաղ հասցեակրում պահանջող հումանիտար խնդիրները, այդ թվին հայքերիներու շուտ պույտ հասցեակրումը։ Արցախի մեջ սոցիալ-տնտեսական իրավիճակի գայունացման ուղղությամբ ձեռնարկվող քայլերու համատեքստին հատկապես շեշտվեցավ միջազգային մասնակիտական կառույցներու դեղույն ներգրավելու անհրաժեշտությունը։ Մի քանի մարդ զոհվել է Իրաքի մետաշխարազորայիններու օբյեկտներուն Ամերիկա Միացյալ Նահանգներու հասցուցած ավիահարվածի հետևանքով, որը տեղի ունեցել է Սուրիայի մեջ Իրաքի սահմանի մերձակայքին։ Ինչպես կդեղեկացնի Արմեն Պրեսը, այդ մասին հաղորդել է The Washington Post-ը։ Աղբյուրի խոսքով, հիմքեր կան գարձելու, որ հարվածը հանգեցուցել է փոքր քանակությամբ մարդկանց զոհվելու։ Ավելի շուտ Պենտագոնի մեջ հայտարարել են, որ ավիահարվածի հետևանքով ոչնչացվել են շիախմբավորումներու ենթակառուցվածքի շարք օբյեկտներ, որոնք ունին Իրանի աջակցությունը։ Ինչպես նշել են Պենտագոնի մեջ, այս քայլը դարձել է Իրաքի մեջ ամերիկյան և կոալիցիոն զորքերու վրա վերջերս կատարված հարձակման պատասխանը։ Ամերիկա Միացյալ Նահանգներու պաշտպանության նախարար Լիոտ Օստինը հայտնել է, որ ամերիկացի զինվորականները հենվել են Իրաքյան գոմի հետախուզական տեղեկատվության վրա և վստահացված են հարվածի ճշգրտությանը։ Մաշտոցյան մատենադարանին մեջ մարդի 3-ին գպացվի մատենադարան Քանցասարքի դամաշակութային կետրոն են դեղափոխված արցախյան ցերակրերու ցուցահանդես, որտեղ կներկայացվին արցախի քրչության կետրոնները՝ Ամարասը, Քանցասարը, Եղիշե Արաքյալի վանքը, Քչավանքը, Մեծարան Սուրբ Հակոբ վանքը, Խադավանքը, Դադի վանքը, Երիցմանգանց վանքը, Շուշին։ Արմեն Պրեսի հաղորդմամբ կցուցադրվին արցախի մեջ գրված, նկարազարդված և բահված ցերակրեր, արխիվային փաստաթուղթեր, Շուշիի մեջ դպված հնադիպ գիրքեր։ Ընդհանուր շուրջ 8 տասնյակ հասնող ցուցանմուշ։ Ցուցահանդեսը ժամանակավոր է, համապատասխան պայմաններով արգայության բարակային կդեղափոխվի Արցախի մատենադարան Քանցասարքի դամաշակութային կետրոն։
Ալեքսանդր Սպենդիարյանի դուն թանգարանը կոմպոզիտորի 150-ամյակի շրջանագին կգազմագերբե Երևանյան էթյուդներ խորակիրով լուսանգարչական մրցույթ։ Երևանը դարիներ շարունակ եղել է ներշնչանքի աղբյուր շատ արվեստագետներու համար։ 1925 թվականին Սպենդիարյանը Երևանյան դեսարաններով ներշնչված գրեց իր Երևանյան էթյուդներ սիմֆոնիկ ստեղծագործությունը և այն նվիրեց Երևանի առաջին սիմֆոնիկ նվագախումբին։ Արմեն Պրեսի հաղորդման մրցույթի նպատակը Երևանյան դեսարանները նորովի մեկնաբանելու հնարավորություն է։ Մրցույթին կարող է մասնակցել յուրաքանչյուր անձ առանց տարիքային սահմանափակման։ Լուսանգարները պետք է լինեն Երևանի մեջ վերջին 5 տարվա ընթացքին։ Լուսանգարները կարող են լինել ճարտարապետական գոթողներ ներկայացնող architectural photography կամ փողոցային պատկերները street photography։ Քվեարկության արդյունքին ժյուրիի կողմից դրված լուսանգարները կմասնակցեն ցուցահանդեսին։ 3 լուսանգար կարժանանան մրցանակներու։ Լուսանգարները անհրաժեշտ է ուղարկել էլեկտրոնային հասցեին նամակի վերնակիրը նշելով Երևանյան էթյուդներ։ Լուսանգարները պետք է ուղարկել փետրվարի 15-ին մինչև ապրիլի 1-ը։ Այսօրվա համար նախատեսած էինք այսքանը։ Հաջորդին ցեզի կներկայացնենք մրագած երգչախումբ «Քացեք տեսեք ստեղծագործությունը»։Ես ալվագյան բողջական դարպերագը ներգացված արեմըդյան Հայաստանի բետական հերուստադեսության բաշտոնական գայք է չեն։ Մնացեք խաղաղությամբ։